Աշխատաշուկայում անմրցունակ 7 քաղաքացի Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի և Վանաձորի քաղաքապետարանի համատեղ խաղահրապարակների բարեկարգում վարձատրվող հասարակական աշխատանք ծրագրի շրջանակներում ապահովվեց սեզոնային մինչև 3 ամիս աշխատանքով։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում էր 1.500.000 դրամ։ Ուրեմն ծրագրի վարձատրությունը կատարվում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից պետական բյուջեի մինչ ֆինանսական միջոցների հաշվին, և մեկ օրվա աշխատանքային օրվա արժեքը կազմում է 5000 դրամ ներառյալ հարկերը։ Վանաձոր համայնքի կողմից տրամադրվեց 930000 դրամ նյութերի գնման համար և 360000 դրամ տրամադրվեց ավելվածքի, խոտերի, տարածքների մաքրումից առաջացած թափոնների տեղափոխման համար։ Խոսելով ծրագրի նպատակների մասին զբաղվածության կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանը, նշեց ոչ միայն մասնագիտական որակավորում չունեցող քաղաքացիների զբաղվածության հարցի լուծումը, այլ նաև սոցիալական ենթակառուցվածքների ոլորտի օբյեկտների նորոգումն ու բարեկարգումը։ Իսկ ծրագրի արդյունավետության մասին հանձնաժողովի անդամները միայն դրական արտահայտվեցին։ Աշխատանքները տևած 2 ամիս և արդեն ավարտվել են, հունիսի 30-ին ավարտվեցին։ Նոր ասեմ, որ բավականին լավ է իրականացվել։ Ես պարբերաբար այդ խմբի աշխատանքների ընթացքում եկել նայել եմ, հիմա կարելի ասել գոհ եմ, մեծ թերություններ չկա աշխատանքի մեջ, դե բոլոր դեպքերում խաղարապարակները հին են, արդեն բավական երկար տարիներ շահագործված և ընդհանրապես մենք թարմացման գործեր ենք արել, բայց էլի շատ հաջողված ծրագիրը իհարկե։ Ասեմ, որ ծրագիրը շատ արդյունավետ էր և մինչ այս այն խաղարապարակները բարեկարգվեց, որոնք որ նույն ծրագրով կառուցվել էին շուրջ 11-12 տարի առաջ, և հատկանշական է, որ երեխաները և ազգաբնակությունը, թաղային երեխաներն ու քաղաքացիները մեր շատ լավ ընդունեցին և իրենց օգնությունը նույնպես կար ծրագրում։ 6-7 հոգի, որ աշխատել են, իրանք այդ պահին զգացել են, որ իրանք արդեն որ կարգին կեսակերպով են ապրում, որովհետև մարդը այդ աշխատանք չունի, նա ուրիշ ձևի անում կյանքին, բացի են, որ ասենք խաղարապարակները վերանորոգվեցին, այդ մարդիկ էլ որոշ ժամանակ աշխատանք ունեցան ու կյանքի նկատմամբ դրական դրամադրվեցին, դա ինձ համար շատ կարևոր բան է։ Իսկ երեխաները եթե ուրախ են, ես իրանց հետ համաձայն ուրախ եմ և իրանց հետ կնդակեմ, իրանց խոսքով ասեմ տշրում, այդ շատ լավ եմ զգումից։ Դրական արտահայտվելու ձայն հանձնաժողովի անդամները զրուցեցին համատիրությունների ղեկավարների ու բարեկարգված խաղահարապարակներում խաղացող երեխաների հետ, նաև խաղի մտան նրանց հետ։ Վերջիններս գոհունակություն հայտնեցին կատարված աշխատանքների համար, նաև բարձրաձայնեցին իրենց խնդրանքի մասին։ Բայց որ միակնդակ տակ խաղանք, ես աղջիկը գնդակնա էլի։ Ոչ, ընկեր Մարտիրոսյան, միակնդակ անպայման նվիրում ես երեխան։ Տվել եք, տղերանց է կոտան։ Տղերանց է սոր ես տալի, այսօր գնդակա։ Երեխի գնդակ չէ։ Ընկեր Մարտիրոսյանը ձեր համատիրության նախագահ, ինքը կնվիրի։ Գնդակը կտրամադրի համատիրության նախագահը, իսկ վոլեյբոլից անցը խոստացավ տրամադրել Գրիշա Պարավյանը։ Խոսելով մարզում սոցիալ-նախարարության կողմից 1.5 միլիոն դրամ բյուջեով իրականացվող զբաղվածության աջակցության և սեզոնային զբաղվածության երկուական ծրագրերի մասին զբաղվածության աջակցության մարզային խորհրդի քարտուղար Վալերի Ջաղինյանը նշեց հաջորդ փուլի անելիքները։ Երկու ծրագրեր արդեն, մեկը մեծ պարնի մայիս ամսին, մայիսի 7-ին արդեն ծրագիրն ավարտվեց, այդ ծրագիրը արդեն ավարտական ակտնել է արդեն հաստատվել, այսօր ուրեմն մենք ամփոփում ենք Վանաձորի 6 խաղահրապարակների ծրագիրը, և ուրեմն մեր նախորդ նիստում 5-րդ նիստում այս տարվա մենք հաստատեցինք Յարգարի և Փամբակի ուրեմն այդ գերեզմանատների ցանկապատման և բարեկարգման ուրեմն աշխատանքների վերաբերյալ ծրագիրը։ Պետք է ձգտենք, որ տեղի մարդկանց ներգրավենք, այսինքն Փամբակ համայնքի գյուղացիներին և աշխատանք ընտրողներին, արդեն իսկ կազմված է ցուցակը և նրանք կներգրավեն, բայց Վանաձորի այս ծրագրում մասնակիցները իսկապես արդեն հմտացել են և մենք աշխատենք նրանց այլ ծրագրերում ներգրավել, ավելի կայուն, ավելի հիմնական աշխատանքներում ներգրավել, որպեսզի նրանք հետագայում գործազուրկներ չունենան։ Հաջորդ տարվա համար մարզային հանձնաժողովի կողմից ֆինանսավորման է ներկայացվել մոտ 50 ծրագիր, իսկ թե դրանցից քանիսը կֆինանսավորվի դեռևս պարզ չէ։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։